Նոյեմբերի 3-ից 5-ը նախագահությամբ Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի Մայրաթոռ Սուրբ Էջմիածնում տեղի ունեցավ Գերագույն Հոգևոր Խորհրդի ժողով ընդլայնված կազմով։ Ժողովի սկզբում ամենայն հայոց կաթողիկոսն իր բարձր գնահատանքը հայտնեց ժողովականներին հայոց եկեղեցում մատուցած նվիրյալ ծառայության համար։ Ժողովի ատենապետներն էին Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքության պատրիարքական ընդհանուր փոխանորդ Տեր Արամ Արքեպիսկոպոս Աթեշյանը, ԱՄՆ հայոց արևմտյան թեմի առաջնորդ Տեր Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանը և ԱՄՆ հայոց արևելյան թեմի առաջնորդ Տեր Խաժակ արքեպիսկոպոս Սպարսամյանը։ Խորհրդի սեղանին դրված էին մի քանի կարևոր թեմաներ՝ Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի և նվիրապետական աթոռների հարաբերություններին, թեմերի գործունեությանը, հայ եկեղեցու միջեկեղեցական հարաբերություններին, ծիսական կարգապահական կյանքին վերաբերող հարցեր։ Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի դիվանապետ Տեր Արշակ եպիսկոպոս Խաչատրյանը Գերագույն Հոգևոր Խորհրդի անդամներին ներկայացրեց հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին կատարված արարողությունների և միջոցառումների ամփոփ պատկերը։ Քննարկվեցին նաև Մերձավոր Արևելքում տիրող իրավիճակն ու Սիրիահայ համայնքի խնդիրները։ Հայոց եկեղեցու նվիրապետական աթոռներն ու թեմական կառույցները մշտապես աջակցություն են ցուցաբերել Սիրիահայությանը, այդ թվում և նյութական։ Գերագույն Հոգևոր Խորհուրդը հաստատեց, որ Մայրաթոռ Սուրբ Էջմիածինը շարունակելու է իր զորակցությունը բերել ինչպես Սիրիայի հայկական համայնքին, այնպես էլ Հայաստանում ապաստան գտած Սիրիահայ կարիքավոր ընտանիքներին։ Ժողովին անդրադարձ եղավ նաև ամենայն հայոց կաթողիկոսի վերջերս Վրաստան կատարած այցին և Թբիլիսիի Սուրբ Գևորգ առաջնորդանիստ եկեղեցու վերաոցմանը, ինչը մեծ իրադարձություն էր վիրահայոց կյանքում և հայ-վրացական եկեղեցական հարաբերությունների ամրապնդման գործում։ Կարևորը, որ վրաց եկեղեցու պետը և ներկա բարձրաստիճան հոգևորականությունը առավել գիտակցում են հայոց եկեղեցու կարևորությունը տարածաշրջանում, թե ավանդությունների պահպանման, թե ընդհանուր քրիստոնյական հավատքին հուզող խնդիրների լուծման գործում։ Նոյեմբերի 4-ին իստի սկզբում Գերագույն Հոգևոր Խորհուրդը նախագահությամբ ամենայն հայոց հայրապետի աղոտք վերարակեց Ռուսաստանի Դաշնության Տուլայի շրջանում Մոսկվայից Երևան ուղևորվող ավտոբուսի վթարի հետևանքով զոհված հայորդիների հոգիների հանգստության համար։ Ժողովին քննարկվեցին նաև առաջի կատարում Մայրաթոռ Սուրբ Էջմիածնում գումարվելիք ազգային եկեղեցական ժողովի կազմակերպման հարցերը, ստեղծվեցին համապատասխան հանձնախմբեր։ Գերագույն Հոգևոր Խորհրդի կողմից ուղենշվեցին նաև եպիսկոպոսաց ժողովի նորաստեղծ գրասենյակի գործունեության շրջանակները։ Այսիկ այս պրոսեսը, որ ստեղծված է հայ եկեղեցվո մեջ ամենայն հայոց վեհապար հայրապետի գլխավորությամբ, իր առաջնորդությամբ ավելի հստակացումներ կստեղծե հայ եկեղեցվո կյանքեն ներս, և այս հստակացումներու մեջ նաև ամեն մարդու թերը, իր բարդականությունը նաև գճշտվի, ինչպես Պողոս Առաքյալ գսե, եկեղեցին մարմին է, և այդ մարմնի գլուխը Քրիստոս ինքն է, և մեզ մի ամեն մեկ այդ մարմնի մաս կգազմե, հետևաբար իր ներդրում ունի, իբրև հոգևորական, իբրև աշխարհական, իր ներդրում ունի, որպեսի մարմինը այս պարակային Հայաստանի այս առաքելական եկեղեցին առողջ կերպով շարունակե իր առաքելությունը։ Ժողովի ավարտին Գերագույն Հոգևոր Խորհրդի անդամները շնորհավորեցին ամենայն հայոց հայրապետին գահակալության 16-րդ տարեդարձի արթիվ, մաղթելով նորին սրբությանը, կենաց արևշատություն և հովապետական բեղուն գործունեություն։ Նշան Աբասյան, Գևորգ Ավաքյան, Եկեղեցական Կյանք։ԱՄՆ-ն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի հրավերով Հայաստանը ժամանել Չեխիայի կարդինալ և Պրահայի արքեպիսկոպոս Դոմինիկ Դուկան։ Նորին սրբազնության նուղեկցում էին կենտրոնական Եվրոպայի հայրապետական պատվիրակի պաշտոնակատար Տեր Տիրան Վարդապետ Պետրոսյանը և Չեխիայի հայոց հոգևոր հովիվ Տեր Բարսեղ Վարդապետ Փիլավչյանը։
Արքեպիսկոպոս Դոմինիկ Դուկան Չեխիայի կարդինալն է 2012 թվականից, նա կաթոլիկ եկեղեցու նշանավոր աստվածաբաններից է, 1970-ականներին իշխանություններն արգելել էին հոգևորականին զբաղվել եկեղեցական գործունեությամբ, սակայն նա գաղտնորեն շարունակում էր ծառայությունը վարում աստվածաբանության, Սուրբ գրքի ներածության, աստվածաշնչյան անտրոպոլոգիայի դասընթացներ։ Մի քանի օր առաջ նորին սրբազնությունը հյուրընկալվել էր Մոսկվայի հայկական եկեղեցում, ծանոթացել Սուրբ պայծառակերպություն Մայր տաճարի կառուցման պատմությանը հայոց հոգևոր դասի հետ միասին հավաքական աղոթք վերարակել աշխարհի խաղաղության եւ համերաշխության համար։ Կարդինալ Դուկան շրջել է նաեւ եկեղեցու տարածքում գործող թանգարանում, ծանոթացել հայկական սպորտը եւ մարմնամարզությունը Օսմանյան կայսրությունում եւ հայոց ցեղասպանություն ռուսական հայաց ժամանակավոր ցուցադրություններին։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում վեհապար հայրապետի հետ հանդիպմանը խոսվեց Մայրաթորի եւ Վատիկանի ջերմ հարաբերությունների եւ եռանդուն գործակցության մասին։ Հայոց հայրապետը վստահություն հայտնեց, որ կարդինալի այցը առավել կզորացնի հայ-արաքելական եւ Չեխիայի կաթոլիկ եկեղեցիների կապերը։ Իր հերթին նորին սրբազնությունը շնորհակալություն հայտնեց վեհապար հայրապետին հրավերի համար, որը հնարավորություն է հայ ժողովրդի հոգևոր ժառանգությանը ծանոթանալու։ Կարդինալն ընդգծեց, որ հայ եկեղեցին ուղափառ եկեղեցիների ընտանիքը համախմբող հյուրահատուկ կամուրջ է իր կարևոր դերակատարությամբ ու ստանձնած առաքելությամբ։ Հայոց հովվապետը նաև իր գնահատանքը հայտնեց կարդինալ Դոմինիկ Դուկային Չեխիայի հայ համայնքի հանդեպ ցուցաբերած հոգատար վերաբերմունքի համար։ Նորին սրբազնության աջակցությամբ է վերջերս Չեխիայի հայ համայնքին եկեղեցի տրամադրվել։ Ամենայն հայոց կաթողիկոսն ուրախությամբ շեշտեց, որ Պրահայում գործող եկեղեցին մեծ օգտակարություն կունենա չեխահայության հոգևոր կյանքի կազմակերպման համար։ Կարդինալ Դուկան նշեց, որ Չեխիայի հայերն իրենց հասարակության կարևոր մասն են կազմում։ Մինչև 2011 թվականը Սիրիայում ապրում էր 80,000 հայ, որից 60,000-ը Հալեպում։ Պատերազմի տարիներին երկրից արտագաղթել եւ այժմ Հայաստանում է ապրում ավելի քան 12,000 սիրիահայ։ Նրանք հիմնականում բնակվում են մայրաքաղաք Երևանում։ Սիրիահայերի որոշակի հատվածի կեցության առաջնային խնդիրները լուծված են, թեև մի մասը Հայաստանում ապրում է խնայողությունների հաշվին։ Ոմանք էլ կարողացել են լուծել աշխատանքի խնդիրը, զբաղվում են հիմնականում ոսկերչությամբ, աշխատում են սպասարկման ոլորտներում։ Ազատուհի Խաչատուրյանը 5 ամիս առաջ է երեխաների հետ տեղափոխվել Հայաստան։ Հալեպի հանրակրթական դպրոցում աշխատել է իբրև հայոց լեզվի ուսուցչուհի։ Ինչպեսի եղանակ մը եկա, հետաքրքրվեցա, որ հայագիտական աշխատանքի վիդի դանին եւ հոսթեր փոլորը արցագուր տարածին, փոլորը վիդի վերս սկսեին սեպտեմբերին, բայց ուզեցա քեշ դրամատրությամբ որ եկածեմ, ուզեցիմ ազատ ժամերս լեցնել, այնպեսի բանով մը որ ասպես հոգեբես ատմեր ընկճված վիճակեմ դուրս գալ։ 4 ամիս Էդիկին Խաչատուրյանը հաճախում է Արթաուս ուսումնական կենտրոնում անցկացվող վարսահարդարման դասընթացներին։ Ծրագիրը բարեգործական է, եկեղեցիների համաշխարհային խորհրդի կլոր սեղան բարեգործական հիմնադրամի ու Հալեպ հայրենակցական հասարակական կազմակերպության ջանքերով 50 հոգի մասնակցեցին վարսահարդարման, մատնահարդարման, խոհարարության, սեղանի ձևավորման, հագուստի մոդելավորման 4 ամսյա դասընթացների։ Ծրագրի շահառուները հիմնականում կանայք են, քանի որ նրանց մեծ մասը Սիրիայում չի աշխատել։ Նոյեմբերի 5-ին նրանք ավարտական վկայականներ ստացան, ցուցադրվեցին ուսանողների աշխատանքի արդյունքները։ Այնքան լավ գիտելիքներ քաղեցինք այս 4 ամսվա ընթացքում, որ մեր հետ այնքան նորբությամբ մեր ընկեր Գարինեի օգնությամբ, համբերությամբ, նորբությամբ մեծ զողություն էր մեզ համար, որ այսքան կարճ ժամանակի միջև մենք այսքան լավ գիտելիքներ արինք։ Ընտանիքն ապրում է վարձակալած բնակարանում, մեր երկրի սոցիալ-տնտեսական պայմանների պատճառով մշտական բնակություն հաստատել չի ուզում։ Պատրաստվում են զավակների հետ Կանադա մեկնել, բայց մինչ այդ պետք է աշխատանքի հարց լուծել, որոշակի գումար վաստակել, այնտեղ կեցության առաջնային խնդիրներն ապահովելու համար։ Տիկին Խաչատուրյանը նախընտրում է հանրակրթական դպրոցում աշխատել, բայց չհաջողելու դեպքում աշխատանքի կանցնի նաև գեղեցկության սրահում։ Արդեն 3 տարի եմ ենք 3 տարիների մեջ նախ դանդիգինուհի եմ ես, վերջին որոշեցի, որ այսինքն ես անուշեղներ բաներ շատ կպատրաստեմ դունի մեջ, ուզեցի, որ ավելի մասնակիտությունը ստանամ իմ տորտերու ձևավորման մեջ։ Ժանետ Մանուշյանը պատմում է, սիրիահայ կանանց մեծ մասը Սիրիայում տնային տնտեսուհի է եղել, պատրաստել են միայն ընտանիքի անդամների համար,
Հայկական խոհանոցի գաղտնիքներին տիրապետելով որոշել է իր սիրելի զբաղմունքը վերածել աշխատանքի եւ գումար վաստակել պատվերներ ընդունելով։ Որ Սեղան հիմնադրամը սիրահարիեց սկսեց աշխատել 2012 թվականից սկսած, երբ առաջին մեծ հոսքը եղավ Հայաստան։ Առ այսօր շարունակում ենք, իրականացրել ենք բարեգործական ծրագրեր, սոցիալ հոգեբանական աջակցություն առաջին իսկ օրվանից եւ ժամանակի հետ պարզ դարձավ, որ շատ ավելի կարիք ունեն աշխատանքի սիրահայերը Հայաստանում, որպեսզի իրենց սոցիալական պայմանները, կենսական անհրաժեշտությունները կարողանան բավարարել։ 2014 թվականից Կլոր Սեղան հիմնադրամը սկսեց իրականացնել սոցիալ-տնտեսական զարգացման ուղղված մի շարք ծրագրեր։ Հաջողվածներից մեկը պատասխանատուները համարում են սիրահայերի կենսապայմանների բարելավում ծրագիրը։ Երկու տարվա ընթացքում մի քանի տասնյակ շահառու ծրագրի շնորհիվ ստացավ տարբեր մասնագիտական կրթություն եւ որակավորում։ Արդյունքում զգալի մասը աշխատանք գտավ։ Աշխատանքի տեղավորման հարցերին երբեմն միջամտում է Արթհաուս ուսումնական կենտրոնը։ Մենք կապ ունենք նաև աշխատանք եւ սոցիալական նախարարության հետ աշխատանքի տեղավորման գործակալությունների, որոնց միջոցով նույնպես կարող ենք օգտակար լինել, կներկայացնենք ցուցակները անպայման եւ հնարավորության դեպքում կստանան իրենք առաջարկություններ։ Եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան Կլոր Սեղան հիմնադրամի ծրագրի շրջանակում սեպտեմբերին ծրագրավորողի որակավորում է ստացել 21 երիտասարդ, 7 մարդ արդեն աշխատանք ունի։ Անուշ Արաքելյան, Գարեգին Պապոյան, Եկեղեցական կյանք։ Կանաչ համազգեստով հանդես եկող ճեմարանի 4-րդ լսարանցիները, որ միջճեմարանական ֆուտբոլային առաջնություններում միանձնյա առաջատարի համբավ ունեին, այս խաղից մի փոքր շփոթված են։ Միջճեմարանական այս տարվա ֆուտբոլային առաջնության ժամանակ նորեկները հաղթեցին փորձառուներին։ Մոտ 1 ամիս տևած առաջնության բոլոր հանդիպումներին ճեմարանի առաջին լսարանցիները զարմացրեցին ու հիացրեցին իրենց ավակընկերներին ու տեսչական կազմին։ Թեև երկու ամիս է, ինչ տղաները ճանաչում են միմյանց, բայց նրանց թիմային աշխատանքն արդեն տալիս է իր արդյունքը։ Առաջին լսարանցիները վստահ են հասել եզրափակիչ, ու վերջին խաղին էլ հաշվի մեջ առաջանցան հենց առաջին խաղակեսում։ Երկրորդ խաղակեսում հաշիվը մնաց անփոփոխ անգամ ավելացված ժամանակից հետո 2-1 և մրցավարի Սուլիչն արձանագրեց խաղի ավարտը։ Տպավորություն ասեմ, որ շատ լավ է, շատ ուրախալի է, քանի որ 2-1 հաշվով հաղթեցինք լավագույն, նախկին լավագույն կուրսին, թիմին։ Ճեմարանում յուրաքանչյուր կուրս իր հերթին ասում էր, որ լավագույն կուրսը ֆուտբոլ խաղի մեջ, ուրեմն 4-րդ լսարանն է, սակայն այսօր պարզվեց, որ մեր լսարանն է, դե բնականաբար դա ասում էին, քանի որ դեռ չէին տեսել մեր խաղը։ Ճեմարանի տեսչական կազմը մշտապես խրախուսում է տղաների մասնակցությունը սպորտային տարբեր միջոցառումներին։ Ուսումնառությանը զուգահեռ նրանցից շատերը նաև սպորտով են զբաղվում։ Պարբերաբար ճեմարանի ներսում սպորտային առաջնություններ կազմակերպում, բայց խոստովանում են, իսկական սպորտային իրարանցումը ֆուտբոլային առաջնության ժամանակ է։ Այս տարի որոշվեց տեսչության կողմից եւ տեսչի կողմից իմաստնավորի որոշվեց ֆուտբոլի առաջնությունը լինի յուրօրինակ, որը չի եղել, բայց այլևս շարունակական պետք է լինի։ Լինի գավաթով, հաղթող թիվը գավաթ պետք է ստանա եւ իր անունը գրվի, մակագրվի որպես հաղթող թիմ, այս տարվա հաղթող ֆուտբոլային թիմ։ Գավաթակիր ու երջանիկ առաջին լսարանցիները խաղադաշտից հեռանալիս սակայն խոստովանում են։ Սպորտը սպորտ, բայց ավակ լսարանցիներից սովորելու բան շատ ունեն ու պիտի փորձեն նաև գիտելիքով նրանցից առաջ անցնել։ Աստղիկ Հակոբյան, Գևորգ Ավաքյան, Եկեղեցական կյանք։ Գևորգյան, հոգևոր ճեմարանը նոր գիտական խորհուրդ ունի, որի առաջին նիստը տեղի ունեցավ Գարեգին II-րդ ամենայն հայոց հայրապետի նախագահությամբ։ Վեհապար հայրապետը նիստ սկսեց խորհրդի անդամներին ուղված գնահատանքի և օրհնության խոսքով, նշելով, որ ճեմարանում կրթությունը լավագույն հիմքերի վրա պետք է լինի,
Եվ ճեմարանականները պետք է կարողանան անխոչնդոտ շարունակել իրենց կրթությունը արևմտյան աստվածաբանական լավագույն բուհերում։ Նիստի օրակարգում ուսումնական ծրագրերի հետ կապված հարցերից զատ նաև նոր դասախոսների աշխատանքի ընդունման առաջարկներ էին։ Ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ խորհրդի անդամներից առանձին հանձնախումբ ձևավորվեց, որը պետք է զբաղվի այդ առաջարկներով։ Նիստի ընթացքում քննարկվեց նաև Գևորգյան հոգևոր ճեմարանի Տեշչինկից նոր գեղարվեստական և խմբագրական խորհրդի ստեղծման հարցը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի մեր ճեմարանի գիտական խորհրդի բուն առաքելությունը պետք է լինի ճեմարանի ռազմավարության կրթական առումով ռազմավարության մշակումը եւ նաեւ հնարավոր ճանապարհներ եւ մեթոդներ մշակելը այդ ռազմավարությունները կյանքի կոչելու ուղությամբ։ Հետևաբար այսօր չափազանց կարևորված է ժամանակակից բոլոր գիտական կրթական մարտահրավերներին ընդառաջ գնալով չափազանց կարևորված է մեզ համար նմանատիպ մի կառույցի ստեղծումը մեր ուսումնական հաստատությունից ներս։ Ջեմարանի գիտական խորհրդի կազմում ոչ միայն ջեմարանի դասախոսներ եւ հոգեվորականներ են, այլ նաեւ հրավիրյալ անձինք հանրապետության այլ բուհերից, կրթական գիտական կառույցներից, որոնց կրթական փորձն ըստ Գևորգյան ջեմարանի տեսչի անհրաժեշտ է գիտխորհրդին նոր ծրագրեր կազմելու համար։ Ջեմարանի գիտական խորհրդի նիստերն ըստ կանոնակարգի պետք է գումարվեն տարեկան ոչ պակաս քան 8 անգամ։ Աստղիկ Հակոբյան, Գևորգ Հավաքյան, Եկեղեցական կյանք։ Հայտնի խաչքարագործ Ռուբեն Նալբանդյանը իր 12 գործընկերների ու աշակերտների հետ բուլղարահայ գործարար Կարեն Ալեքսանյանի պատվերով կերտել է Կիրիլյան Այբուբենը հայկական կարմիր տուֆով։ Այս տարի տառերը հանգրվանել են Բուլղարիայի Պլիսկա քաղաքի Կիրիլիցայի բուրակում։ Յուրաքանչյուր տառը 2 մետր բարձրություն ունի։ Մոտավորապես մի 8 հորում է 30 տառերը տեղադրեցինք։ Այդքան աշխատանք, այդքան ներդրում, այդքան ասենք հույս հավատքով այդ տղան կառուցում էր։ Հայ գործարար Կարեն Ալեքսանյանը 1994-ին է Հայաստանից տեղափոխվել Բուլղարիա և մեծ ցանկություն է ունեցել Օշականի տարերի բուրակի նմանողությամբ մի գողտրիկ անկյուն նվիրել հարազատ դարձած բուլղարական հնամենի մայրաքաղաքին։ Բուրակի մի անկյունում ճերմակին է տալիս Բորիս առաջինի վեհաշուկ քանդակը։ Սուրբ եղբայրներ Կիրիլի և Մեֆոդիի լուսավոր կերպարներն են ամբողջ հասակով գիրքը ձեռքներին։ Նրանց թիկունքում խոյանում է 12 մետրանոց տպավորիչ խաչը։ Բորիս առաջին թագավորի արձանի կողքին կառուցվել է փոքրիկ մատուռ, որի քարերը նույնպես հազարամյակների պատմություն ունեն։ Շնորհակալ եմ, որ ինձ բախտ վիճակվեց ոչ թե միայն հայկական Այբուբենի, այլև լինել սլավոնական Այբուբենի քարեկերտողը, որը այդ Այբուբենով մոտավորապես 400 միլիոն մարդ են կարդում։ Կիրիլյան Այբուբենի պուրակի բացումն այս տարի համընկավ մեծ տոնակատարության Բուլղարիայում քրիստոնեության ընդունման 1150-րդ տարեդարձի հետ։ Այսօր շատերը Պլիսկա են գնում հատուկ քար տարերի պուրակը տեսնելու համար։ Հետաքրքրությունն այնքան մեծ է եղել, որ 2015 թվականին քաղաքի դպրոցականները նոր ուսումնական տարին տոնել են հայ գործարարի ստեղծած քարե տարերի պուրակում։ Լիաննա Չիչակյան, Գարեգին Պապոյան, Եկեղեցական կյանք։ Thank you.